Ախտը է, չէ՞։ Դժվարինելու։ Ինչո՞վ է դա բանալի։ Իսկ մուալտայի խաղը տարբերություն լինելու է հիմնական կազմի մեջ։ Հա, կլինի։ Իսկ Ռոբերտ Արզումանյանի առողջական վիճակը ինչպես է։ Շատ լավ։ Իսկ ինչպե՞ս տակտիկական փոփոխություն կատարվել։ Չի մնում մանին։ Ինչպե՞ս։ Ուրա։ Երևանից մեկ ավտոբուս երկրպագուներ են եկել։ Սա արտարոս դեպքի առաջին անգամ մեծ ճանապարհանց է, դա ինչ որ լրացուցիչ ոչ պատենք լավ է, ավելի լավ։ Արտուր, պատրաստ են մեր տղաները այժմ։ Լիարժեք պատրաստ են։ Վնասվածքներ չունեն, չէ՞։ Ձեր ուրախ տրամադրությունից զգացվում է, որ լավ պատրաստ են։ Շատ լավ տրամադրված ենք բոլորը, լեթի հաղթենք։ Իսկ առողջականը։ Առողջականը լավ է։ Մկանը դերձել խաղեն թե ուղղակի ֆիզիկապես։ Ուղղակի հոգնել է։ Մաթե խաղը մասին ինչ կարաս ասել։ Կարող է 3 միավորներ, սկիզբը լավ սկսենք։ Եկան չեմնացած հանը։ Բուլղարիայի հավաքականի մասին որքան են հնարավորությունները։ Հնարավորությունները խաղից առաջ երեք թիմին հավասար են, որ ավելի լավ պատրաստ եղավ, որ ցանկությունը շատ եղավ, ուղղակի հաղթ։ Իսկ այսքան երկրպագու սպասում էիք տեսնել։ Հա, ճիշտ ասաց։ Հայ երկրպագուների մի ամբողջ ավտոբուս է եկել։ Շնորհակալություն, ավելի կնակի երանդով դաղա։ Ինչ է տարի ստա ֆուտբոլիստին խաղեն տարածքում սրես դուք։ Ոնց ասեմ, ինչա տալիս։ Ցանկություն է տալիս, որ չիննում երկրպագու ինչ։ Սրես հաջողություն։ Ինչ է զգում այս խաղից առաջ, ինչպեսի դրամատրություն։ Ոչինչ։ Ես չի կարող ասասի։ Դրամատրությունը ինչպես։ Դրամատրությունը շատ լավ։ Ահա, այսքան շատ բաց։ Ինչ հաշվով կհաղթենք։ Չգիտեմ, դիտք արտանակի սյուղ։ Իսկ երկրպագունների այսքան սպասում էի, այսքան շատ երկրպագուն ունենալը։ Այսքան շատ երկրպագու սպասում էի։ Հենո, դիտք բաղկեր եք։ Էսի կարևորը։ Ես շատ լավ եմ, բարքերին քի շատ լավ եմ։ Ես կարևոր եմ։ Ամենտը գաստվես։ Ուրողի կասի ու գորել։